Ավելի քան 2 տարվա դադարից հետո բասկամարտիկները կրկին վերադարձան պայքարի։ Բասկի ուժը արտացոլող այս յուրահատուկ մարզաձևի տարվա առաջին ստուգատեսը Հայաստանի առաջնություններ, որին 3 տարիքային խմբում մասնակցում էր ավելի քան 150 մարզիկ։ Մրցաշարին պատանիների պայքարում մասնակցում էր նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի որդին Հովհանես Ծառուկյանը, ով Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր է։ Այս առաջնությունում էլ Հովհանես Ծառուկյանն իրեն հիանալի դրսևորեց։ 70-ից բարձր քաշայինների պայքարում նա և աջ, և ձախ ձեռքով հաղթելով իր բոլոր մրցակիցներին դարձավ չեմպիոն, ընդ որում Հովհանեսը ցուցադրեց բարձր վարպետություն ու բոլոր մրցակիցներին հաղթեց բասկամարտի լեզվով ասած ստարտային մեծ արագությամբ։ Ձախ ձեռքի եզրափակիչում Հովհանես Ծառուկյանն առավելության հասավ Արսեն Պապոյանի նկատմամբ, իսկ աջ ձեռքի մրցակցությունում հաղթեց Վիլյա Բարսեղյանին։ Նրա մարզիչը Արման Փիրոյանը նշում է, որ Լիսանը լավ մարզավիճակում է և պատրաստվում է աշխարհի առաջնությունում չեմպիոնական տիտղոս նվաճելուն։ 98 Հովհանես Ծառուկյանը ջանասիրաբար մարզումներ է անցկացնում, ամեն ինչ անում է, որ լավ հանդես գա աշխարհի առաջնությանը։ Դեռ մենք 2 ամիս ունենք պատրաստվելու ավելի լավ բարձր որակ ստանալու։ Կարծում եմ մենք պատվով դուրս կգանք պատվո արթակին։ Հովհանեսին, ինչպես նաև մյուս մարզիկների մրցելույթներից գոհ է նաև բասկամարտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Արսեն Գաբրիելյանը։ Նա նշում է, որ տևական դադարից հետո բասկամարտում կրկին աշխուժություն է։ Հովհանես Ծառուկյանը փայլուն հանդես եկավ, թե աջ ձեռքով, թե ձախ ձեռքով, կարելի ասել մի շնչով բոլորին հաղթեց, դուրս եկավ 2 ձեռքով եզրափակիչ և նույնպես փայլուն ձևի հաղթեց, թե աջ ձեռքով, թե ձախ ձեռքով, և դարձավ Հայաստանի չեմպիոն, կրկնակի Հայաստանի չեմպիոն։ Գերծաներ քաշային կարգում դա բավականին լուրջ արդյունք է։ Գնալով մարզիկների կարգը բարձրանում է, որովհետև ինչպես բոլորս գիտենք, հայ մարզիկները միջազգային ասպարեզներում բավականին հաջող են հանդես գալիս, դա խթան է հանդիսանում այն երիտասարդ տղաների համար, ովքեր որ փորձ են կատարում մարզվել բասկամարտում։ Հայաստանի առաջնությունում իրենց հիանալի դրսևորեցին և իրենց քաշային կարգերում չեմպիոն դարձան նաև 70 կիլոգրամ քաշային Ազատ Սրապյանը, 80 կիլոգրամ քաշային Արման Հովանիսյանը, 90 կիլոգրամ քաշային բանակային Արսեն Խաչատրյանը, նաև Էրիկ Չատինյանն ու Ռոմիկ Մարկարյանը։ Ընդամենը 2 ամսից մեր բասկամարտիկներին ևս 1 ստուգատես է սպասում արդեն աշխարհի առաջնությունում։ Բաթումիում կայանալիք ստուգատեսին կմասնակցեն միայն ուժեղագույնները։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։